Հաղորդման գործընկերն է Report AM Կայքեջը։ Report AM իրադարձություններն այնպես, ինչպես կան։ Երկիր մեդիայի և ուրբաթակումբի խմբագիր հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Ամենուր թերթերում և էլեկտրոնային կայքերում դուք հանդիպում եք լրագրողների, վերլուծաբանների և փորձագետների ազգանուններին, կարդում նրանց գրածները, համաձայնում կամ չեք համաձայնում։ Մեր հաղորդաշարը արդեն ձեզ ծանոթացրել է արտաքին և ներքին քաղաքական ոլորտների մասին գրող մարդկանց հետ։ Իսկ այսօրվա մեր հյուրերի հետ կխոսենք երկրում տարվող տնտեսական քաղաքականության մասին։ Հետևեք մեզ։ Բարի երեկ, Ռուբեն։ Բարի երեկ։ Նախ ուզում եմ ասեք, թե որքանով է ճգնաժամը, համաշխարհային ճգնաժամն ազդում հայաստանյան տնտեսության վրա, քանի որ 2008-ից հետո տպավորություն է, որ Հայաստանում տնտեսական յուրաքանչյուր տեղաշարժ մեղավորությունը դրա բարձվում է 2008 թվականին սկսված ճգնաժամի վրա։ Չէ ասի, որ տենց միտում կա, որ ամեն ինչ փոխում են բարձել ճգնաժամի վրա, շատ նաև խնդիրներ կան, որոնք իրանց լուծելուն սպասում են։ Ну, ճգնաժամը երկու ձև հիմնականում արտահայտվեց Հայաստանի տնտեսության վրա, դա հումքերի գնային անկումներ եւ տրանսֆերների մասնավոր, այսինքն մեր կոպիտաս խոպանչիների, հա, գումարների պակասներ, եթե հումքային գները շատ շուտ մի քես տարվա մի տարվա մեջ վերականգնվեցին ու նույնիսկ գերազանցեցին նախ ճգնաժամային մակարդակը, ապա տրանսֆերների մասով մենք հլը գտնվում ենք վերականգնման փուլում, որը դեմպեր եթե գնահատենք, այս տարվա մեջ նույնիսկ այս տարվա վերջ հնարավոր է վերականգնենք նախաճգնաժամային տեմպերը եւ ինձ թվում է դրանով հաղթահարված կլինենք այդ երկու հիմնական ազդեցությունները մեր տնտեսության վրա։ Այնուամենայնիվ կառավարությունը առիթ ունեցավ դեռ մի տարի առաջ հայտարարելու, որ մենք ճգնաժամը գուցե ավելի շատ քան մի տարի, որ ճգնաժամն արդեն հաղթահարել ենք եւ այն էլ բավական բարեհաջող։ Սա ինչ բացատրություն կարող է ունենալ։ Դա միակ մի իմաստ ուներ այդ հայտարարությունները, որ ստրեսներից խուսափես տնտեսությունը, այսինքն լուրջ բարդություններ չունեցավ, կառավարությունը իր հնարավորության չափով ամեն ինչ արեց, որպեսզի օրինակ նույն բանկային համակարգը չփլուզվի, ոնց որ շատ երկրներում տեղի ունեցավ, եւ այդ իմաստով է ուղղակի ուզում են ասել, որ հարթ անցանք դա առանձնապես ստրեսների տնտեսությունը չունեցավ։ Եվ բացի դրանից, մեր երկրում մանր ու միջին բիզնեսում հարկերի գանձման կարգը փոխելու, պարզեցնելու համար ինչ հստակ քայլեր են արվում, եւ արդյոք այդ քայլերը զերծ են իմիտացիայից։ Որոշակի քայլեր արվում են իհարկե, հեշտացել է, ես նաև հարկատու եմ փոքր եւ ինքս եմ զգում, որ ասենք նույն սպասարկման որակը փոխվել է, սակայն շատ-շատ դեռ անելիքներ կա։ Խոսքը հարկերի չափերի մասին չի, խոսքը վարչարարության մասին է, կարծես թե այսօր այդ խնդիրը սկսել են իր անունով կոչել, սակայն ասել անել մի փոքր այլ բաներ են, հույսով եմ, որ այդ գոնե ընկալումը, որ այդ խնդիրը շատ լուրջ է, կաուդա պետք է ուղղվել, մի օր կբերի նրան, որ ռեալ փոփոխությունների կտեսնենք, կհանդիպենք։ Լավ, եւ արդեն անդրադառնանք խոշոր հարկահանության, այսպես ասած, խոշոր հարկատուներից հարկերի գանձման process-ին, նույն կարգով վարչարարության։ Ըստ վերայնության դեմ պայքարը որքանով է նպաստում նաեւ խոշոր հարկատուին շահագրգռել, որ ի վերջո ազնվորեն հարկեր վճարեն։ Գիտեք, ոնց է, մի փոքր բարդ թեմա է, քանի որ, այսինքն ծավալուն թեմա է, չի կա, հնարավոր չի մեկ օրում այդ խնդիրը լուծել, դուք պատկերացրեք տարիներով ոնց որ փողի հոսքեր են գնում միջոցների եւ մի օրում վերցնել փող այդ հոսքերը ձևափոխել, դա հնարավոր չէ, այսինքն ստվերուն պատտվում է, դա ոնց որ սարկված, աշխատող, կարծես թե բոլոր կողմերին ձերտվող, բացի հասարակությունից եւ պետությունից, փողերի շարժելու սխեմա է, եւ դրա դեմն առնել, պատնեշ դնել, որ ուրիշ ձև հոսքերը գնան, մի օրում չի ստացվի, դա կամաց-կամաց հետ բերելու խնդիր կա, կամաց-կամաց այդ սխեման ձևափոխելու, որտեվ այդ կողմերը, այդ ստվերային տնտեսության կողմերը իհարկե պայքարելու են այդ հոսքերը չփոխելու համար, եւ այդ պայքարը ոնց որ մի օրում վերցնել ամեն ինչ շուրտալ չի ստացվի, դա էլ ժամանակի խնդիր է, որ կամաց-կամաց պետք է լուծվի։
Բնականաբար վստահ եմ, որ դա շատ արագ լուծելի խնդիր չէր, բայց մինչ այսօր արված քայլերի արդյունավետությունը ինքներդ որպես մեկը, ով տնտեսության զարգացմանը գործի բերումով ամենուրյա հետևելու պրոցեսում է, տեսնում եք? Դե տեսնեմ, ուղղակի եթե վերցնեք մի օրինակ, որոշ գործարարներ մի քանի տարին մեկ ոնց որ փոխում էին իրենց ձեռնարկությունը, որպեսզի ելին գնեն շահութահարկի այդ ձեղճի, որտեղ առաջին մի քանի տարին ընկերությունը նոր ստեղծված արտասանական կարտել շահութահարկ օրինակ չի մուծում, հափոխում էին մի քանի տարի մեկ, որպեսզի ելին գնեն այդ արտոնյալ ժամանակահատվածի մեջ, ապա այսօր տեսնում ենք, որ այդ նույն գործարարը այդ խոշորների ցուցակում քանի տարի է մի ընկերությամբ հանդես գալի, փաստորեն էլ չեն թողում, չէ՞, որ այդ պարզ սխեման օգտագործի, հա, վերագրանցելով ընկերությունը, ԱՕՆ-ը ձևափոխելով ըստ էության նույն ընկերությունը, ազատվել շահութահարկից էլի մի քանի տարի չմուծել։ Սենց օրինակներ կարելի է տեսնել, ու նույն այդ խոշոր հարկատուների ցուցակները, որ տպում են, ի դեպ դա դրսից մեր կառավարությանը խորհուրդեր, հորդորեր, շատ իր գործը արեց, այսինքն այդ համ կարողանում ես հետևել միտումներ այդ ցուցակով, թե խոշոր գործարանները ով ինչով զբաղվում, եւ համ էլ ոնց որ իրենց կողմից մի փոքր այնպես թասիբի հարց է եկել, հա, որ ոչ թե համասրանի չափ հարկմուծեն, որ բոլորը գիտեն, որ ինքը ինչ, ասենք, ընկերությունների եւ գումարների տիրապետումը ավել մուծում։ Շատ հարցեր, ես կասեի, որ լուծվում են ոչ թե օրենքի դաշտում, այ ոնց որ ասենք վերևից հրահանգներով իջացրած էլի, ես ուղղակի կուզենայի դուք ուշադրություն դարձնեիք, որ նախագահն էս վերջի 2-3 ամիսը ակտիվացել է տնտեսության մասով, եւ ամենի ինքը գնում է հանդիպում, ասենք, տես մի խումբ գործարանների հետ այն խումբ, եւ արդարոց ոչ մի բան չի ասում, այսինքն ինչ որ օրենքներում գրած է, նախագահն ուղղակի ոնց որ ինքն է ասում, բայց ուրիշ բանը մեր մոտ օրենքը ինչ է գրած, ուրիշ բանը նախագահն ինչ է ասում, օրենքի վրա կարող գրած լինի չանեն, բայց որ նախագահն վերևից իջացրեց, ուրեմն տենց պետք է լինի։ Այդ առումով դա անխուսափելի է, ուրիշ ձև էլ մեր նման զարգացող երկրներում այս էտապում չէլ կարող լինել, ու մի փոքր ոնց որ սենց կենտրոնա ուղղահայաց իշխանության պարագայում դա նորմալ է, բնական է։ Բարի երեկո, Հայկ։ Բարև ձեզ։ Նախ կուսեի խոսենք այն մասին, թե Հայաստանում նվազագույն սպառողական զամբյուղը երբ կդառնա այնքան արժանապատիվ, որ լուծենք ոչ միայն սննդամթերքի եւ կենցաղային վճարների խնդիրը, այլեւ ավելի մեծ կենսունակության խնդիրներ, որոնք մարդուն յուրաքանչյուրին անհրաժեշտ են։ Գիտեք, սպառողական զամբյուղը իմ կարծիքով դա մի դետալ է ընդհանուր սոցիալական իրավիճակի մեջ։ Չարժի վերցնել մի առանձին խնդիր ու փորձել լուծել այդ խնդիրը, սպառողական զամբյուղը մի քիչ քանակապես մեծացնել, մի քիչ որակապես մեծացնել, մի քիչ ինչ-որ փոփոխություններ անել, խնդիրը դա չի, խնդիրն ընդհանուր սոցիալական վիճակն է երկրի, այլ կերպ քան աղետալի այսօր մի քիչ դժվար է գնահատել այդ վիճակը։ Սոցիալական վիճակը ինքը տնտեսական վիճակի ածանցյալն է, տնտեսական վիճակի հետևանքն է։ Իսկ տնտեսական վիճակը իրեն ինքն իրենով կախված է քաղաքական իշխանությունների վարած տնտեսական քաղաքականությամբ, ու այդ քաղաքականությունը այնպիսին է, որ մինչև արմատական փոփոխություններ չլինեն քաղաքական իշխանության մեջ, չի հնարավոր չի Հայաստանում ոչ տնտեսական հարցերը լուծել, ոչ էլ հետևաբար սոցիալական։ Այնուամենայնիվ, համաշխարհային ճգնաժամից հետո կարծես թե բոլոր խնդիրները տնտեսական, Հայաստանի տնտեսության խնդիրները բացատրվում են հենց ճգնաժամով, չնայած հայտարարվել է, որ արդեն հաղթահարել ենք դեռ տարի ու կես առաջ։ Հայաստանը խոր ճգնաժամի մեջ է, որքան է տարօրինակ հնչի, 2003-2004 թվականներից սկսած շատ խոր ճգնաժամի։ Խնդիրը երկնիշ տնտեսական աճերը չեն, խնդիրը ցուցանիշները չի, որ հրապարակվում են պաշտոնապես, խնդիրը տնտեսության որակն է, այն ուղղությունը, որ վերցրել է Հայաստանը 2000-ականների այդ երկնիշ տնտեսական աճերի ընթացքում 8 միլիարդ դոլար մոտավորապես, այսպես ասած, կլանեց շինարարությունը, որը ինքը իրանով տնտեսության հետ ուղակի կապ չունի, շինարարության զարգացում կարող է լինել տնտեսական զարգացման հետևանք, բայց ոչ այսպես շոկեքարշա, մարդկության պատմությունը ապացուցեց դա, եւ այդ ճգնաժամի ուղակի վերին այդ այսբերգի պես էր,
Verin հատված ու ուղղակի երևաց 2008-2009 թվերին, թե չէ Հայաստանը տնտեսական ճգնաժամի մեջ էր, շատ կտրուկ սկսեց խորանալ ճգնաժամի մեջ իմ ասած տարիներին, և մինչև հիմա դուրս չի գալիս, ու ես չեմ տեսնում հեռանկար դուրս գալու։ Չնայած դրան, օրերս CNN-ին տված հարցազրույցում վարչապետը առիթ ունեցավ ընդգծելու, որ դեռևս առաջնային խնդիր է մնում արտահանման խթանումը։ Եվ որքանով է կառավարության քայլերը համապատասխանում այս խնդրի լուծմանը ձեր տեսանկյունից։ Գիտեք, կարելի ասել ամեն ինչ, կարելի ասելիս նույնիսկ չկարմրել։ Ինչպես կարող է խոսել գործող իշխանության վարչապետը արտահանման խթանման մասին, երբ նույն այդ վարչապետը, երբ նաև կենտրոնական բանկի նախագահ էր և նաև հիմա, ամեն ինչ անում են դրամը արհեստականորեն արժևորելու համար։ Գաղտնիք ասած չեմ լինի, եթե պնդեմ, որ վերջինի 2.5 տարվա ընթացքում դրամը արհեստականորեն արժևորելու և արժևորված պահելու համար Հայաստանի արտաքին պահուստներից փոշիացվել է, ուղղակի սխալ ասել, ծախսվել, փոշիացվել է 1-2 միլիարդ դոլար գումար։ Արհեստական արժևորված փոխարժեքը ամենամեծ խոչընդոտն է արտահանման համար։ Մյուս խոչընդոտը արտահանման համար դա մրցակցության պակասությունն է, բացակայությունն է արդեն, կարելի ասել։ Իսկ մրցակցությունը Հայաստանում ոչնչացվում է մեթոդաբար, կանխամտածված, տնտեսությունը գնալով կենտրոնանում է մի քանի հոգու ձեռքը, ու ընթացքի ավարտը չի երևում, քանի դեռ կա մի փոքրիկ խանութ բան, կոպիտ եմ ասում, ուրեմն այդ ընթացքը չի ավարտվել, վերջին խանութ բանին կլանելուց հետո նոր կարող ենք ասել, որ տնտեսությունը վերջնականապես կենտրոնացավ, ու հիմա մենք այդ ճանապարհին ենք։ Բարի երեկո, Արամ։ Բարձրաց։ Ուզում եմ խնդրել, որ մեկնաբանես, թե Հայաստանից բացի էլ քանի երկիր զուրկ է ոսկու պաշարներից, և այն, որ մենք չունենք այդ պաշարներն, այլևս ինչ վտանգներ է ներառում։ Դեմ ընդհանրապես ոսկու պաշարների հարցը մի քիչ չափից դուրս շահարկվեց, ճիշտ ասած ես ունեի ցանկ, որտեղ ներկայացված էր, թե քանի երկիր ունի ոսկու պաշարներ և քանիսն են վաճառել, բավականին պատկառելի ցանկ էր։ Մեր դեպքում դա ավելի շատ քաղաքական աստար առաջացավ, որովհետև մեր պահուստների ընդամենը 3% էր ոսկով, այսինքն այդ 3%-ը վաճառվեց, և գործարքները այնպիսին էր, որ դա գնվել էր ավելի էժան գնով և վաճառվեց ավելի թանկ գնով, այսինքն գործարքից պետությունը անգամ եկամուտ ունեցավ։ Այսինքն այս խնդիրը ես ավելի շատ դիտարկում եմ որպես արհեստական, ինչ-որ քաղաքականացված, նորմալ է, քաղաքական ուժերը կարան դա շահարկեն, օգտագործեն, բայց եթե օբյեկտիվ նայենք, այստեղ ըստ էության խնդիր չկա, իհարկե կարելի ասել, ինչի այդ պահին վաճառվեց, հետո ոսկու գինը բարձրացավ, բայց նույն հաջողությամբ ոսկու գինը հետո կարող է իջներ, և եթե այլ բան, եթե գնաց լինեին ավելի թանկ գնով և վաճառեին ավելի էժան, և այստեղ պետությունը տուժեր, իհարկե կարելի էր քննադատել և պետք էր քննադատել, բայց այս դեպքում կարծում եմ այս հարցը առանձնապես ավելի շատ շահարկվեց, քան թե ինքը դրան արժանի էր։ Եվ մյուս խնդիրն էլ կա ոսկով չպահելու, դա դրանք դիվիդենդ չեն բերում, ասենք շատ հարուստ երկրները դրանք պահում են որպես պաշար, իսկ ասենք մեր կենտրոնական բանկը նախ ընտրում է պահել փոխարկելի արտարժույթով, դրանք ներդնել ֆինանսական կառույցներում և դրանցից ստանալ դիվիդենդներ։ Այսինքն նրանք բացատրում են այս հանգամանքով, որ մենք այդքան հարուստ չենք, որ ոսկով պաշար պահենք, քանի որ դրանք եկամուտ չէին բերում։ Եվ անդրադառնանք մանր և միջին բիզնեսում հարկահանության համակարգին, դա որքանով է հստակ քայլերով կատարվում, և արդյոք այդ քայլերը զերծ են հերոյեն իմիտացիայից։ Հարկային բարեփոխումների մասին։ Հարկային բարեփոխումների, այո։ Ուրեմն ասենք, օբյեկտիվորեն ասենք, բավականին բաներ պարզեցվել են, բավականին լիցենզավորման գործընթացներ կրճատվել են, հարկային հաշվետվությունները հանվել են ընդհանրապես, վճարումներ կան ամսականից դարձել են երամսյակային, կան որ երամսյակայինից դարձել են տարեկան, բավականին պարզեցումներ ու հստակեցումներ իսկապես արվել են։ Այստեղ խնդիրը գիտեք, որ ավելի շատ սուբյեկտիվ գործոնն է, այսինքն բարեփոխումները կարծես թե արվում են, բայց հարկային համակարգը, աշխատակազմը ինչպես է դրանք կենսագործում, ստե շատ լուրջ խնդիր կա։ Բարեփոխումները
arvel են, բայց դրանք կարծում եմ կիսատ են։ Նու չեմ կարծում իմիտացիոն, իհարկե մենք այստեղ նաև խնդիր ունենք տարածաշրջանային եւ ընդհակառակը ցավոք ինչ որտեղ ուշացած է, երբ որ Տիգրան Սարգսյանը վարչապետ դարձավ, ինքը այդ բարեփոխումների մասին խոսում էր դեռ նոր նշանակված ժամանակ, բայց չգիտեմ ճգնաժամը խանգարեց օբյեկտիվ կամ սուբյեկտիվ ինչ բաներ եղան, ուշացան դրանք բավականին հարկային եւ մաքսային բարեփոխումները օրինակ մեր հարևան երկիրը դա ավելի արագ իրականացրեց։ Հիմա մենք ոնց որ հետապնդողի դերում ենք եւ մենք պետք է ուղղակի պարտավոր ենք հասնել հակառակ դեպքում տարածաշրջանում առանցենել ոչ բարենպաստ մեր աշխարհագրական դիրքը, դիրքով ավելի հետ կմնանք տարածաշրջանային զարգացումներում բիզնես միջավայրի առումով։ Այսինքն մենք պետք է ոչ միայն հասնենք, այլ նաև ավելի լավ բիզնես միջավայր կարողանանք ապահովենք այս բարեփոխումներով եւ հետեւաբար դրանք անպայման պետք է շարունակվեն։ Եվ այդ ավելի լավ բիզնես միջավայրի ապահովման համար ստվերայնության դեմ պայքարը անընդհատ ընդգծվում է կառավարության կողմից, եւ այս պայքարը որքանով է ուղղված նրան, որ խոշոր հարկատուն շահագրգիռ լինի հարկերն ազնվորեն վճարելու։ Ուրեմն, այսպես ասեմ, հարկային բարեփոխումները, որ արվում են, դրանք իրանց մեջ նաև ռիսկ են պարունակում, այսինքն այստեղ նաև գործարարների կողմից պետք է ինչ-որ անկալում եւ դրական մոտեցում ցուցաբերվի, այսինքն եթե հաշվետվությունները պարզեցնում ես, հանվում են լիցենզաներ եւ այլն, դա չի նշանակում, որ նրանք պետք է դրանից ոգևորվեն եւ ասեն ինչ լավ էր, ավելի շատ գումար մեզ պահենք եւ ավելի քիչ վճարենք պետությանը։ Այս խնդիրը կա, գործարարները իրանք շահագրգռված չեն հարկեր վճարել եւ բնականաբար չեն էլ լինի։ Ուղղակի այստեղ նաեւ բացի զուտ տնտեսական խնդիրներից, դա էլ իմ անձնական կարծիքն է, կա նաև հոգեբանական խնդիր, մեր մոտ այդ կուլտուրան չկա հարկ վճարել եւ այլն, եւ մեր մոտ բիզնեսի շահութաբերություն, եթե բիզնես է, ուրեմն առնվազն պետք է կրկնակի շահութաբերություն ունենա։ Եթե դրանից պակաս լինում, մեր գործարանները համարում են, որ այդտեղ դա շատ քիչ է, այսինքն դե համաշխարհային զարգացած երկրներում 10-15% տարեկան շահութաբերություն դա բավականին բարձր է, բայց մեր մոտ ասենք 50-60%-ը այն նվազագույնն է համարում, որ դրանից ծածր իմաստ չունի։ Այսինքն այստեղ հոգեբանական խնդիր կա եւ այդ խնդիրը չգիտեմ ոնց պետք է հաղթարարվի, բայց պետք է հաղթարարվի։ Եվ կարծում եմ, եթե բարեփոխումները արվում են հեշտացնելու առումով, մյուս կողմից պետք է նաեւ խստացնեն ուրեմն ստվերից դուրս բերելու մեխանիզմները, խոսքս կառավարության մասնա։ Այս ուղությամբ ես դեռևս չեմ տեսնում լուրջ գայլեր, որ լուրջ պայքար տանեն ստվերային տնտեսության դեմ։ Այո, մի կողմից բարեփոխումներ անում են, պարզեցնում են դաշտը, որը ասենք որոշակիորեն հեշտացնում է բիզնեսի գործունեությունը, հատկապես փոքր միջին բիզնեսի, բայց մյուս կողմից ստիպել, հարկադրել, որպեսզի գործարարները ավելի պարտաճանաչ վերաբերվեն իրենց հարկային եկամուտները ուրեմն վճարելուն, դեռևս քայլեր չեն արվում եւ գուցե դա նաեւ հենց այս բարեփոխումների կոնտեքստում պետք է արվի նաեւ, այսինքն հարկային համակարգն էլ պետք է պատրաստ լինի դրան։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Առաջին հարցս վերաբերում է նրան, որ Հայաստանից արտահանումների ծավալը վերջին 10 տարիների ընթացքում գրեթե կրկնակի կրճատվեց, հնանք 20%-ից հասավ 12%-ի։ Պատճառը սրա որն է դիտարկում եւ ըստ ձեզ ինչ քայլեր պետք է ձեռնարկվեին այս պատկերը չունենալու համար։ Իհարկե, Հայաստան այնպիսի երկիր է, որը փոքր ներքին շուկա ունի եւ ցանկալի կլիներ, որ ճիշտ հակառակ տենդենսը լիներ, այսինքն արտահանման բազմակի գերազանցում ներմուծմանը, բայց ըստ էության մենք ունենք այն, ինչ որ ունենք։ Պաճառները կարելի ասել բազմաթիվ են։ Հիմնական պաճառը ըստիս Հայաստանի տնտեսության կառուցվածքի մեջ է, որը մասամբ ժառանգված է անցյալից, նույնիսկ խորհրդային կարելի ասել ժամանակաշրջանից, եւ մյուս խումբ պաճառները տնտեսական քաղաքականության մեջ են։ Կա նաև պաճառներ քաղաքական բնույթի, ես կասեի, տնտեսության մի զգալի հատվածի մենաշնորային կառուցվածքի մեջ է, այսինքն գործարար մարդիկ, եթե հնարավորություն ունեն շահույթ կամ գերշահույթ ունենալ ներմուծումներից, առևտրից, այսինքն նրանք ինվեստիցիա ներդրում չեն անի ռեալ սեկտորի արտադրության մեջ, աշխատատեղեր ստեղծեն, եւ այս իմաստով թերևս տնտեսական քաղաքականության մեջ պրոբլեմներ կան։ Բայց մեծ հաշվով գործարար մարդը ինքը հակված է իր երկրում ներդրում անելու, որտեղ դա ավելի հուսալի է, ավելի կայուն է, ավելի երկարաժամկետ է,
Եվ սակայն պետության տնտեսական քաղաքականությունը պետք է բարենպաստի դրան։ Այսօր կարծում եմ, որ պայմաններ չկան, եւ այս վերջի տարիների տենդենսները հենց պայմանավորված են այդ գործոններով։ Նախ դրամավարկային քաղաքականության մասով, սկսած 2003 թվականի վերջից սկսվեց մի քաղաքականություն, որ ուղղված էր դրամի ուժեղացմանը։ Ուժեղ դրամը բոլոր պարագաներում նպաստում է ներմուծումներին, այլավասար պայմաններում փաստորեն արտահանող, արտահանման սեկտորի վրա աշխատող գործարարը շահգրգռություն չունի, նրա շահույթները վերաբաշխվում են ներմուծողի օգտին։ Այս քաղաքականության հետևանքն է հատկապես, որ բերել է ներմուծման ծավալների բազմակի ավելացման, այսօր մենք ունենք փաստորեն հաշվեքշիր, որտեղ մոտ 4 անգամ ներմուծումները գերազանցում են արտահանմանը։ Եվ եթե սա փորձենք այսպես պարզաբանել, դա նշանակում է երկրի գնորդը, բնակիչը ֆինանսավորում է օտարերկրյա արտադրողների աշխատատեղերը։ Մեծ հաշվով նաև հարկային քաղաքականությունը չի բարենպաստում ներդրումներին և որոշակի մաստով խրախուսում է ներմուծումները։ Եվ այս երկու գործիքները ամենայն դեպս էֆեկտիվ չեն կիրառվում և լուրջ վերանայումների կարիք ունեն։ Այդուհանդերձ վերջերս CNN-ին տված հարցազրույցում վարչապետ Տիգրան Սարգսյանն առիթն ունեցավ ընդգծելու, որ արտահանման ծավալների մեծացումը, ավելացումը մնում է Հայաստանի կառավարության քաղաքականության առաջնային գիծ։ Ինչպես է բացատրվում սա, հակասություն կար ձեր ասած իրականության և վարչապետի խոսքով։ Իհարկե բարի ցանկությունները, դեկլարացիաները, ծրագրային փաստաթղթերը, հայտարարությունների մակարդակով, գործնեության ֆունդամենտալ ծրագրերը, օրենքների նույնիսկ մակարդակով գերակայությունները սահմանվում են բնականաբար այս կարգի, բայց իրականության մեջ մենք տեսնում ենք, որ ինովացիոն տնտեսությունը, բարձր տեխնոլոգիական արտադրությունների խրախուսումը, այս կարգի արտադրություններին վարկային արտոնությունների տրամադրումը, ինչու՞ չէ նաև համաֆինանսավորումը, սուբսիդավորումը, այսպիսի գործիքներ համենայն դեպս չեն կիրառվում այն արտադրությունների նկատմամբ, որոնք պոտենցիալ ունեն մրցունակ դառնալու և արտադրանք անելու արտաքին շուկաներ։ Եվ թերևս միայն կարելի է մասամբ առանձնացնել բարձր տեխնոլոգիական ոլորտից տեղեկատվական տեխնոլոգիաները, որոնք բյուջետային որոշակի աջակցություն ստանում են։ Ձեր ասածում արդեն մասնակի պատասխանը կար հաջորդ ուղղելի քարտից, այդուհանդերձ քիչ ավելի մանրամասն եւ հստակ կուզեի լսել, թե որն է պատճառը, որ կառավարությունը այսօր չի կարողանում բարելավել Հայաստանում սոցիալ-տնտեսական իրավիճակը։ Գուցե դա ոչ ճիշտ քաղաքականության խնդիր է, արեստավարժ կադրերի պակաս կամ մեկ այլ պատճառ։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, խնդիրը պետք է ավելի լայն համատեքստում նայել, ոչ միայն տնտեսական քաղաքականության, այլև ընդհանրապես քաղաքական համակարգի, ինստիտուցիոնալ իրողությունների, բարեփոխումների քաղաքականության, սեփականության համակարգի, սեփականատիրոջ պաշտպանվածության, երկարաժամկետ ներդրումների երաշխիքների, այս բոլոր հարցերը փոխկապակցված են։ Տնտեսական քաղաքականությունն ինչ որտեղ ածանցյալ է այս ամենից, եւ հատկապես քաղաքական համակարգը, որ պետք է բարենպաստի դրան, նկատի ունեմ քաղաքականության մեջ գործարար սեկտորի շատ լուրջ ներգրավվածությունը, բիզնեսի և իշխանության սերտաճումը, տնտեսական և քաղաքական իշխանությունների սերտաճումը, այսինքն այս երևույթները խոչընդոտում են այնպիսի արդյունավետ քաղաքականությանը, որը մենք տեսնում ենք զարգացած երկրներում։ Այդուհանդերձ հնարավոր է արդյոք մոտ ապագայում նվազագույն սպառողական զամբյուղը տեսնել ավելի արժանապատիվ չափով դրսևորված, քան հիմա է, որ հնարավորություն չի տալիս սննդամթերքից այն կողմ ոտք մեկնելու, կոպիտ ասած։ Եթե իրատեսորեն գնահատենք զարգացումները, կանխատեսենք, ինչպիսին կլինի Հայաստանի տնտեսությունը 5 տարի, 10 տարի եւ ավելի երկարաժամկետ հատվածում, այսպիսի զարգացումների դեպքում դժվար թե դրական պատասխան տանք այդ հարցին, եւ եթե չափանիշների տեսանկյունից նայենք, օրինակ Եվրոպական Միության կենսամակարդակի նվազագույն շեմը 8-10,000 դոլարից բարձր մեկ շնչի հաշվով տարեկան եկամտի դեպքում թերևս հնարավոր է այդ խնդիրը լուծել, այսինքն այն հաշվով, որ հայաստանցու սպառողական զամբյուղի մեջ սննդամթերքը եւ այդ ձեր ասած ծառայությունները չգերազանցեն 1/3-ից
մնացածը ծառայություններից օգտվելու, հանգստի եւ այլ եւ այլն միջոցառումների, ես կարծում եմ դա շատ տևական ժամանակ կպահանջվի այդ խնդիրը լուծելու, եթե զարգացումները ընթանան այն հունով, ինչ այսօր մենք տեսնում ենք։ Այսօրվա մեր բոլոր հյուրերին խնդրեցինք պարզաբանել, թե իրենց կարծիքով Հայաստանի Հանրապետության որ կառավարության տնտեսական քաղաքականությունը կարելի է համարել ամենահաջողվածը և որ կառավարության նույն տնտեսական քաղաքականությունը կարելի է համարել ձախողված։ Ընդհանուր առմամբ կառավարությունը շարունակական, այսինքն քաղաքականություն և գործելակերպը, երևի ես վերջի, այսինքն սկսած Ռոբերտ Քոչարյանի նախագահությունից մինչև հիմա, դա շարունակական, ոնց որ գնում է քաղաքականությունը նույն ձևի տնտեսական երկրի կառավարման, և դժվար ասել, որ կառավարությունը ոնց որ ամեն մի նոր կառավարություն արդեն հնի արածի վրա նոր գործունեություն է ծավալում, ու արդեն հնից որ լավ է, այսինքն ոնց որ ինչ որ բան կազմակերպվել է, կառուցվել է, դու արդեն ավելի ես կատարել ա գործում, և գնալով ամեն մի կառավարություն հաջորդից ավելի լավ է պետք լինի, դա բնական է, ոնց որ ասում են, երեխեց պետք է քեզնից լավը լինի, դենց էլ կառավարությունը, ամեն հաջորդը պետք է անցյալից ավելի լավը լինի։ Առանձին նախարարներ մի գուցե ձախողել են առանձին ոլորտներ, սա էլ չեմ ուզում անուն տամ, ուղղակի լուրջ վերելուծության արդյունք կարող է լինել նման մեղադրանքները, բայց ոնց որ հեշտ է գնահատել ավելի շուտ մի առանձին նախարարության նախարարի գործը, քան թե կառավարության։ Միանշանակ ձախողումը ամենից շատ գրանցել է Հրանտ Բագրատյանի կառավարությունը, հավական է հիշել, որ ըստ համաշխարհային բանկի տվյալների 600,000 աշխատատեղ փակվեց Հայաստանում և պետությունը ստեղծյալ փլուզվեց, տնտեսությունը փլուզվեց մեր։ Որևէ արդարացում, շրջափակում, պատերազմ մեծ ծախսեր և այլն, ես չեմ ընդունում, որովհետև ի վերջո այդ շրջափակում պատերազմ և եթե ավարտվեց, ամեն դեպքում ռազմական մեծ ծախսերը շարունակեցին պահպանվել, որևէ արդարացում չեմ տեսնում, որովհետև հետո էլ դա շարունակվեց, բայց ի վերջո վերականգնվեց որոշակիորեն, այսինքն այստեղ սուբյեկտիվ գործոնը մեծ էր, այսինքն այդ կառավարությունը շատ ամենաբացասական, ամենաանարդյունավետ կառավարություն էր, ամենաարդյունավետ դժվար է գնահատել, հիմա այսպես ասենք, փաստերով եթե դատենք, Անդրանիկ Մարգարյանի վարչապետության ժամանակ մենք երկնիշ տնտեսական աճ էինք ապրում, իհարկե եթե անարդյունավետ է լինում, ուրեմն կառավարությունն ամեր, եթե արդյունավետ է լինում, բնականաբար էլ կառավարությունը իր դրական պահը ունի, դրական ներդրում ունի, զուտ արդյունքներով այդպես կարելի ասել, ինչ վերաբերում է ներկայիս կառավարությանը, դեռ ասենք, ես ասեցի երկար շուտ պետք է սկսեր բարեփոխումները, եթե ավելի շուտ սկսացել են, գուցե հիմա խոսայինք, որ ամենաարդյունավետ իրանք են, բայց դեռևս դա չենք կարող ասենք, իրենք նոր են սկսել և հուսով ենք, որ ավելի արդյունավետ կլինեն, ինչը լավ կլինի մեր բոլորի համար, եթե արդյունավետ լինեն։ Ամենաշատ հաջողությունները գուցե տարօրինական չի բոլոր լրագրողների համար, ովքեր ինձ ճանաչում են շատ վաղուց, ամենահաջողվածը Հայաստանում եղել է 90-ականների կեսերին, երբ Հայաստանը լինելով շրջափակման մեջ, ունենալով աղետի գոտի ու զուգահեռ պատերազմելով, կարողացավ կատարել այնպիսի բարեփոխումներ, որ շատ երկրներ, ԱՊՀ նկատի ունեմ, միջին ասիական, դեռ չեն էլ մոտեցել դրան, իսկ Հայաստանը առաջինն արեց դրանք, դրանք անխուսափելի էին, դրանք բոլոր երկրներում ցավոտ անցան, մեր երկրում էլ ցավոտ, մի քիչ ավելի շատ ցավոտ, քան այլտեղ, բայց այդ բարեփոխումներից չէր կարելի խուսափել, հնարավոր չէր ուղղակի, դրանք պետք է արվեին, խոսքը ֆորմացիայի փոփոխություն էր, շուկայական տնտեսության անցում պլանային տնտեսությունից, դա բոլոր երկրներում է շատ ցավոտ եղել, այդ իմաստով, որ բարեփոխում, ռեֆորմ ասվածը Հայաստանում իրականացվել է միայն այդ ժամանակ, դրանից հետո Հայաստանում ռեֆորմեր չեն իրականացվել, 2000-ականներին, ինչպես նշեցի, տնտեսությունը սկսեց մտնել խոր ճգնաժամի մեջ, ու ինձ համար դժվար է գնահատել 2000-ականներն էին ավելի վատ Հայաստանի համար, թե 2008-2010-ես շրջանում, այսպես ասած միջազգային տնտեսական ճգնաժամի տարիներին, բայց զուտ քանակական իմաստով ամենամեծ ձախողումները այս երկու տարվա ընթացքում գրանցել է գործող կառավարությունը,
սարսափելի զախողումներ է գրանցում ամեն քայլին, ամեն քայլափոխին։ Ամեն առավոտյան մենք արթնանում ենք ու տեսնում ենք, որ այս մի հարցում տապալվեց։ Ամեն առավոտյան արթնանում ենք, տեսնում ենք, տապալվեց։ Այս հարցում իհարկե տալ մի արժեք գնահատականներ սև ու սպիտակի եւ առանձնացնել, այսպես ասենք, բարի ու լավ արդյունավետ եւ ձախողված կառավարությունների, կարծում եմ, այնքան էլ կորեկ չէ, բայց այնուամենայնիվ կարելի է առանձնացնել չափանիշներ եւ այդ չափանիշներով գնահատել ամեն կառավարություն, եթե չեմ սխալվում, մեկ տասնյակից ավելի, ներկա վարչապետը 11 թե 12-րդն է։ Եվ հետևաբար այդքան կառավարություններ աշխատել են յուրաքանչյուրը իր ժամանակահատվածի իրողությունների պայմաններում։ 90-ական թվականների առաջի կեսի կառավարությունը այդ առաջնագնացներ, բարեփոխումներ իրականացնող, եւ ես կասեի, որ վատ չի աշխատել բարեփոխումների քաղաքականության, ամենայն դեպս ինստիտուցիոնալ բարեփոխումների, սեփականության համակարգի կայունացման, մակրոտնտեսական պայմանների որոշ ենթակառուցվածքների ստեղծման տեսակետից վատ չի աշխատել։ Եթե հաշվի առնենք շրջափակումները, երկրաշարժը, պատերազմը, այսինքն ռեսուրսների մի հսկայական զանգված կլանում էին այս ոլորտները եւ կառավարության համար շատ վարդ էր այդ շրջանի։ Եթե վերցնենք երկրորդ նախագահի օրոք աշխատած կառավարությունների, կարելի է երկու մասի բաժանել տնտեսության կայունացման եւ որոշ զարգացման շրջան, եւ ես կարազնացնեի հատկապես Անդրանիկ Մարկարյանի կառավարության շրջանը եւ որպես չափանիշ լավ աշխատանքի։ Ինձ համար հետեւյալն է, որքանով է կառավարությունը կարողանում առանց դրսի աջակցության, առանց դրսից բերված ռեսուրսների արտաքին պարտքի ավելացման լուծել խնդիրները, սոցիալ-տեսական իրավիճակը, բարելավել, զարգացնել տնտեսությունը, ներդրումները եւ այլն, եւ այս տեսակետից Անդրանիկ Մարկարյանի կառավարությունը իսկապես կարելի ասել բավականաչափ առաջ տարավ տնտեսությունը, բարելավեց մթնոլորտը։ Ինչ վերաբերվում է ներկայիս կառավարությանը, իհարկե բավական բարձ շրջան է, ճգնաժամ, ճգնաժամային փուլ, եւ այս իմաստով պետք է նաեւ արժանին հատուցել, որ կառավարությունը կարողացել է կայունություն ամենայն դեպս ապահովել, որոշ տնտեսական աճ ապահովել, բայց դրա գինը շատ բարձր է եղել, եւ ես այս հարցում վերապահեմ, որ արժեր արդյոք ավելացնել երկրի արտաքին պարտքը, կրկնապատկել, այսօր մոտավորապես 4 միլիարդի սահմաններում է, այսինքն համախառն ներքին արդյունքի 60%-ի, այն դեպքում, երբ Անդրանիկ Մարկարյանի կառավարության օրոք 15-20%-ի սահմաններում էր։ Սա չափանիշ է, որով կարելի է դատել, որքանով է կառավարությունը հաջողված եւ որքանով է ձախողված։ Հասարակ, շատ հասարակ քաղաքացին, որ առավոտից երեկո արհեստանոցում է, տոնավաճառում կամ գրասենյակում, օրվա մի կարճ հատված հեռուստացույցից տեղեկանում է, որ Հայաստանում տնտեսությունը զարգանում է, ու ավելի կզարգանար, եթե գյուղացին, որ առավոտից երեկո դաշտում է կամ իր տնամերձի հոգսերով, օրվա մի կարճ հատված հեռուստացույց է դիտում, որ Հայաստանում տնտեսությունը զարգանում է, ու ավելի կզարգանար, եթե Պաշտոնյան, որ ամբողջ օրը նկատողություններ է արել ու նկատողություններ ստացել, հաշվետվություններ ներկայացրել կամ զեկուցվել, որ հատկապես տնտեսական բնագավառում ամեն ինչ մեղմ ասած այնքան էլ լավ չի, երեկոյան մի կարճ հատված հեռուստացույց դիտելիս տեղեկանում է, որ Հայաստանում տնտեսությունը զարգանում է, ու ավելի կզարգանար, եթե գուցե ամեն ինչ ավելի լավ լիներ, եթե հեռուստացույցը չզարմացներ։ Կհանդիպենք։ Հաղորդման գործընկերն է Report.am կայքեջը։ Report.am, իրադարձություններն այնպես, ինչպես կան։